Բարև բոլորին, ես Արտուրն եմ, այսօր գնում ենք Տավուշի մարզ, որտեղ ունենալու ենք քայլարշավ ու հասնելու ենք մինչև Մանթաշաբերդ։ Իսկ տեղի անունը Մանթաշաբերդ կիմանանք հենց տեղում։ Եթե առաջին անգամ եք ալիքում, կարող եք բաժանորդագրվել, որ մյուս վիդեոները բաց չթողնեք։ Քայլարշավը սկսում ենք Տավուշի մարզի Գանձաքար գյուղից։ Չնայած դեկտեմբերի 22-ն է, ջերմաստիճանը հասնում է մինչև +20 աստիճան։ Կաշորյակացի բերտ անցնում եք, հա, իշնում ու բարձրանում։ Են լավ բլրի վրա է, հատ լավ բլուր կա։ Ատեղ է եկեղեցին։ Չէ, բայց մի հատ էլ այս կոմը կար, այս մասը նորակառույց է, հա։ Այս ներքևն է հանգնում։ Հետո մի 1000 տարի հետո կգա կնայի։ Հա, այստեղ եմ ասում։ Դե 25-րդ դարում։ 1000 տարուց հետո 21-րդ դարի է։ Սա լրիվ նոր եկեղեցի է։ Գանձագողեր եկել փորել է։ Այստեղի ճամփով են գնում։ Եկեղեցի մատուրից ոնց է տարբերում։ Դե չգիտեմ, երևի փոքր մեծ է։ Չէ, փոքր մեծի կապ չունի։ Եթե կա խորան, ուրեմն եկեղեցի է։ Եթե խորան չկա, ուղղակի մի հատ իշոտ խաչքար է։ Կարող է մեծ sense իշոտ կառույց լինի, բայց դա եթե խորան չունի եկեղեցի չի։ Սա խորան է, որտեղ նայի կիսակլոր ու պատերհան կա այստեղ։ Պատերհանը եկեղեցական հարությունների համար է, այս է։
Այն որ իրերը Իար ես շատ խորն է։ Մոտարապես իմ մի մետրի չափ սպտի իշտես։ Պատկերացի, չէ, սրա վրա պետք է կանգնես։ Դաժե չպետք է կանգնես։ Հողը լցվել է, ծածկել է։ Ամենայն հավանականությամբ միանավ եկեղեցի է։ Արշավի ամենադժվար մասը հենց այս մասն է, քանի որ տերևների տակ ծառեր ու ծառերի ճյուղեր կան, ինչի հետևանքով հաճախ ընկնում ենք։ Համաձայն լեգենդի մի իշխանուհի է եղել, որի ձեռքը շատ ասպետներ եկել են ուզելու, բայց նա բոլորին մերժել է։ Ու մի անգամ Մանթաշ անունով մի իշխան է գալիս, ում նույնպես իշխանուհին մերժում է։ Բայց ի տարբերություն մնացածի, Մանթաշ իշխանը որոշում է մնա ու աղջկա բերդի մոտ մի հատ ամրոց է կառուցում, ինչն էլ կոչվում է Մանթաշաբերդ։ Ի վերջո իշխանուհին համաձայնվում է։ Գնանք վերև, պատրաստ եք։ Վերջում ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր արշավի առաջնորդ Դավթյան Դավիթին հետաքրքիր տեղեկությունների ու պատմությունների համար։ Տեսանյութի վերջում կարող եք տեսնել այն նկարները, որոնք արեցի հենց այս արշավի ընթացքում։ Կարող եք հետևել ինձ նաև Facebook-ում ու Instagram-ում, որոնց հղումները կլինեն նկարագրությունների բաժնում։